Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ, հույս ունեմ լավ եք և գիտեմ, որ լավ եք և գիտեմ, որ լավ տրամադրություն ունեք, ողջունում եմ ձեզ Նյու Յորքից և ուզում եմ երկու բառ ասել երեք տեղի ունեցած ընտրությունների և ժողովրդական բացառիկ հաղթանակի առիթով։ Նախ ուզում եմ ասել, որ երևի պատկերացնում եք, թե ինչքան մի փոքր անհանգիստ վիճակում եմ եղել ես քվեների ամփոփման փուլում, որովհետև այդ ժամանակ ըստ էության եղել եմ Ատլանտյան օվկիանոսի վրա և ճիշտն ասած կարելի է նաև պատկերացնել, թե ինձ զգացմունքներ եմ ունեցել, երբ վայրեջք կատարելուց հետո իմացել եմ արդեն, որ ձայների մոտ կեսի հաշվարկի արդյունքում իմ քայլը դաշինքը հավաքել է ավելի քան 80%։ Սա իհարկե չափազանց կարևոր իրադարձություն է մեր քաղաքական կյանքի և հեղափոխական իրավիճակի համար և ուզում եմ իսկապես մեզ բոլորիս Հայաստանի քաղաքացիներին, մեր ժողովրդին շնորհավորել այս ընտրությունների կապակցությամբ, որովհետև սրանք բացառիկ ընտրություններ էին այն առումով, որ ըստ էության քաղաքացին չուներ որևէ պարտադրանք ոչ ընտրակաշարքային, ոչ վարչական լծակների, ոչ այսպես կոչված թաղային հեղինակությունների, ոչ ընտրական տեղամասերի մոտակայքում կուտակված խմբերի կողմից և քաղաքացին ուներ ընտրություն գնալ ընտրական տեղամաս, արտահայտել իր կամքը, չարտահայտել իր կամքը և նա կատարեց ընտրություն։ Եվ ես այս իրադարձության կապակցությամբ շնորհավորում եմ բոլորիս։ Ես առանձնահատուկ շնորհավորում եմ նաև Երևանի ավագանու, Երևանի քաղաքապետի մեր առաջադրած թեկնածուին Հայկ Մարությանին և ուզում եմ ցանկանալ նրան իսկապես ժողովրդահաճո և արդյունավետ գործունեություն Երևանի քաղաքապետի պաշտոնում։ Ես ուզում եմ շնորհավորել իմ քայլը դաշինքի ավագանու անդամներին և նրանց նույնպես նույնը ցանկանալ, որ նրանք իսկապես արդարացնեն այս բացառիկ վստահությունը, որ ժողովուրդը տվել է մեզ բոլորիս, որ ժողովուրդը տվել է իմ քայլը դաշինքին։ Ես ուզում եմ շնորհավորել նաև Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, ով նույնպես մաս կկազմի Երևանի ավագանուն, և շնորհավորել նաև Լույս դաշինքին, որի ներկայացուցիչները նույնպես ընդգրկված կլինեն Երևանի ավագանիում։ Ես ուզում եմ ասել, որ իհարկե տեղեկացա, որ դիտորդները նույնպես շատ լավ են գնահատել, շատ բարձր են գնահատել ընտրությունների ընթացքը և արդյունքները, բայց կարծում եմ, որ մենք պետք է շատ ուշադիր հետևենք դիտորդների դիտողություններին, առաջարկություններին, որովհետև մեր ընտրական համակարգը պետք է իսկապես հասցնենք բարձր մակարդակի, որպեսզի վստահ լինենք, որ սահմանային իրավիճակներում, երբ պայքարող ուժերի ձայները շատ մոտ են իրար, մեր ընտրական համակարգը ի վիճակի է առավել ճշգրիտ արտահայտել ընտրողների կամքը, ընտրողների կամ արտահայտությունը, և սա իհարկե օրենսգրքի և համակարգերի մեխանիզմների հետագա կատարելագործման թեմա է։ Ես ուզում եմ ասել նաև հետևյալը, որ հիմա շատ քննարկվում է մասնակցության թիվը, գիտեք, որ ավելի քան 43% երևանցիների ընտրողների ցուցակում ընդգրկվածների մասնակցել է ընտրություններին, հիմա շատերը փորձում են ասել, թե ահա մեծամասնությունը երևանցիների չի մասնակցել և սրանից անել քաղաքական հետևություններ, սրա հետ կապված իհարկե ուզում եմ ասել, որ այդ փաստարկները մեղմ ասած ծիծաղել էին, ինչու, որովհետև նախորդ տարի տեղի ունեցած Երևանի ավագան ընտրություններին ավելի քիչ մարդ է մասնակցել այն պայմաններում, երբ մարդիկ գազելներով, ավտոբուսներով, վարչական լծակներով, ընտրակաշարքով ըստ էության հարկադրաբար բերման են ենթարկվել ընտրական տեղամասեր։ Երկրորդը, դուք գիտեք, որ մեր ընտրական ցուցակները չեն արտահայտում իրական պատկերը, որ այսօր գոյություն ունի, որովհետև մեր շատ հայրենակիցներ, ովքեր նույնիսկ 20 տարի առաջ, ավելի վաղ 25 տարի առաջ հեռացել են Հայաստանի Հանրապետությունից, նրանք շարունակում են ընդգրկված լինել ընտրական ցուցակներում, բայց նրանք ֆիզիկապես Հայաստանում չեն։ Եվ երկրորդը, նախորդ ընտրակաշարքային ընտրություններում, երբ որ նույնիսկ հաշվի չեն առնում և անկողնային տարիքով մարդկանց նվաստացուցիչ պայմաններում ներկայացնում են ընտրական տեղամասեր քվեարկելու, իհարկե այս պարագայում
շատ քաղաքացիներ, տարիքով քաղաքացիներ իրենք որոշել են չգնալ ընտրական տեղամասեր եւ ուրիշներն էլ պարտադրված չեն եղել, որևէ մեկի առաջ պարտավորվածություն չեն ունեցել ձայն ապահովելու, որպեսզի այդ մարդկանց ինչ որ ձևով զորով համոզելով հասցնեն ընտրական տեղամասեր եւ մյուս կողմից էլ ըստ էության մեր ընտրական ցուցակները բարելավելու անհրաժեշտություն ունեն, այնպես որ այս ընտրություններին քաղաքացիների մասնակցությունը եւ քաղաքացիների տված մանդատը որևէ կասկածի ենթարկվել չի կարող եւ դուք գիտեք, որ ես խնդրել եի քաղաքացիներին իմ քայլը Դաշինքի օկտին քվեարկել, նաեւ քվեարկել ազգային ժողովի արտահերտ ընտրությունների հասնելու մանդատ տալու համար եւ ինձ մանդատ տալու համար, որպեսզի ես խորհրդանական եւ ոչ խորհրդանական ուժերի հետ սկսեմ բանակցությունները արտահերտ խորհրդանական ընտրությունների հասնելու մեխանիզմների վերաբերյալ, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր քաղաքացիներին այդ մանդատը տալու համար։ Բայց միշտ սրանացնել ես ուզում եմ ասել, որ շատ բարձր եմ գնահատում այն փաստը, որ Լուիս Դաշինքի քաղաքապետի թեկնածու Արտակ Զեյնալյանը շնորհավորել է արդեն իմ քայլը Դաշինքին, բարձր եմ գնահատում, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանը հայտարարությամբ հանդես է եկել եւ շնորհավորել է իմ քայլը Դաշինքին, նույնպիսի հայտարարությամբ հանդես է եկել Ժառանգություն կուսակցությունը, օրինաց երկիր կուսակցություն ընտրություններին մասնակից, կներեք գուցե սպահին նաեւ այլ ուժեր են նման հայտարարություններով հանդես եկել, այս պահին ես ուղղակի ինչքան տեղյակ եմ, այնքան եմ ասում, Նյու Յորքում ժամը 7:30 է, եւ ուզում եմ ասել հետեւյալը առաջիկայում, իհարկե քաղաքապետը, Երևանի նորընտիր քաղաքապետը Հայկ Մարությանը եւ ավագանին կանցնեն քաղաքի գործերին, իսկ մենք կշարունակենք մեր քաղաքական օրակարգի շուրջ քննարկումները քաղաքական ուժերի հետ եւ խորհրդանական ուժերին, ոչ խորհրդանական ուժերին Երևան վերադառնալուց հետո ես կհրավիրեմ խորհրդակցությունների, որպեսզի տեսնենք, թե ինչպես եւ ինչ ժամկետներում ենք հասնում արտահերտ խորհրդանական ընտրությունների։ Ես ուզում եմ հստակ ընդգծել, որ այո, արտահերտ խորհրդանական ընտրությունները արդեն քաղաքական իրադարձություններ ցույց տվեցին, որ պետք է շատ արագ անցկացնել արտահերտ խորհրդանական ընտրություններ, որովհետեւ այսպես ասած քաղաքական անորոշությունները ըստ էության արգելակում են նաև մեր տնտեսությունում նոր ներդրումների ներգրավումը, եւ ընդհանրապես կարծում եմ, որ այս ընտրությունները նաև ցույց տվեցին, որ այն խորհրդանը, որ այսօր գործում է ըստ էության, չունի գործելու մանդատ, որովհետեւ խորհրդանական ուժերը միասին վերցրած շատ քիչ ձայն հավաքեցին, համեն դեպս ոչ այնքան ձայն, որը կարելի է բավարար հավարել խորհրդանում գործունեությունը այսպիսի կազմով շարունակելու համար։ Մեզ հարկավոր է ժողովրդին հնարավորություն տալ, որ նրանք նոր ընտրությամբ լիազորեն իրենց ցանկացած ուժերին, որպեսզի նրանք լինեն խորհրդարան, ձևավորեն խորհրդանական մեծամասնություն, ընտրեն վարչապետ եւ ի վերջո հայաստանյան կյանքը լիարժեք, հայաստանյան քաղաքական process-ները լիարժեք կենտրոնանան տնտեսական, սոցիալ-տնտեսական խնդիրների լուծման շուրջ։ Այս առումով կարծում եմ իսկապես շատ կարևոր ժամանակաշրջան է մտնում, եւ ես ուզում եմ բարձր գնահատել ազգային ժողովի հանրապետական խմբակցության ղեկավար Վահրամ Բաղդասարյանի հայտարարությունը, նա արդեն հայտարարել է, որ պատրաստ են այդ թեմայի շուրջ բանակցություններ վարել, նաեւ Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչները, այդեպ ես մոռացա նշել Դաշնակցության կողմից առաջադրված թեկնածուն, նաև իմ ունեցած տեղեկատվությամբ շնորհավորական ուղերձ է հղել իմ քայլը Դաշինքին։ Այսա նոր մշակույթի, քաղաքական նոր մշակույթի եւ նոր իրողության նշաններ են, որոնք շատ կարեւոր են, սիրելի հայրենակիցներ, եւ իսկապես ամենակարևորն այն արձանագրումն է, որ դուք հույս ունեմ այս ընտրություններով տեսակ, որ դուք, այո, ձեր ձայնը որոշիչ է, դուք կարող եք ձեր ձայնով որոշել ով է իշխանություն, ով է ընդդիմություն, ով պետք է ընդհանրապես լինի Երևանի ավագանիում, խորհրդանանում, կառավարությունում, եւ ով պետք է չլինի, եւ այս իրողությունը ես ուզում եմ ձեզ երաշխավորել, չի փոխվելու։ Այսօր շատ հասկանալի կասկածներ են հնչում, ասում են, որ հիմա ընտրությունների արդյունքները ցույց տվեցին, որ
իշխանությունը վստահության մեծ ռեսուրս ունի, այսինքն ակնարկում են, որ հիմա նույնիսկ իշխանությունը կեղծելու կամ վարչական ռեսուրս օգտագործելու կարիք չունի, այլ ինչ կլինի, երբ որ այսպես ասած վարկանշային թվերը փոխվեն եւ իշխանության վարկանիշը ցածր լինի։ Պատասխանը շատ պարզ է, երբ որ իշխանության վարկանիշը ցածր լինի, իշխանությունը այլևս չի լինի իշխանություն։ Եվ եկեք մոռանանք ընդհանրապես այդ թեման, որ Հայաստանում որևէ մեկը լցոնումներ է անելու, վարչական լծակներ է օգտագործելու ժողովրդից իշխանությունը խլելու համար։ Իշխանությունը անվերադարձ վերադարձվել է ժողովրդին։ Էլի եմ ասում, ոչ թե իմ քայլը դաշինքին, ոչ թե ինձ, ոչ թե քաղաքացիական պայմանագիր կուսակցության, այլ ժողովրդին, որտեղ էս քաղաքական պրոցեսը եւ հեղափոխությունը իմաստ չի ունենա։ Պատկերացնում եք, ավելի լավ է գետինը մտնենք, եթե մենք հանկարծ մի ինչ-որ պահի բան անենք, ընտրությունները կեղծենք, լցոնումները անենք, կրիմինալին օգտագործենք, վարչական ռեսուրս օգտագործենք, դա ըստ էության կնշանակի, որ մենք հակասում ենք մեր կյանքի ոչ գործունեությանը եւ աննպատակ եւ անիմաստ ենք դարձնում մեր քաղաքական գործունեությունը։ Այնպես որ խնդրում եմ այսպիսի անընդհատ մեզ մոտ ինչ-որ փաստարկներ են իհայտ գալիս, որոնք պիտի նպաստեն հորետեսության կանխավարկածի տարածմանը։ Ես իհարկե հասկանում եմ, որ ասում աչքը տեսածից է վախում, բայց կարծում եմ մեր աչքը հիմա արդեն տեսնում է բաներ, որոնցից ոչ թե պետք է վախենա, այլ որոնցից պետք է հպարտանա։ Եվ իհարկե ուզում եմ եւս մեկ անգամ ասել, որ սիրելի հայրենակիցներ, երևանցիներ, իսկապես հպարտանում եմ ձեզանով, իսկապես խոնարհվում եմ ձեր առաջ, իսկապես սա ձեր բացառիկ հաղթանակն է եւ ցույց տվեց, որ իսկապես Հայաստանում քաղաքական պրոցեսները ամբողջությամբ գտնվում են ձեր վերահսկողության ներքո, եւ Հայաստանում քաղաքական պրոցեսների առաջնորդությունը ամբողջությամբ գտնվում է Հայաստանի քաղաքացիների ձեռքին, եւ սա այս իրողությունը չի փոխվելու։ Համենայն դեպս այս իրողությունը պաշտպանելը համարում եմ իմ ամենամեծ քաղաքական առաքելությունը, մեր քաղաքական թիմի ամենամեծ քաղաքական առաքելությունը, եւ համոզված եմ, որ մենք բոլորս սա կհամարենք արժեք։ Էլի ուզում եմ հիշեցնել այն խոսքը, որ ես Հանրապետության հրապարակում ասացի Հայաստանի Հանրապետության վարչապետ ընտրվելուց հետո։ Ես ասացի, որ սիրելի ժողովուրդ, այսօր դուք հաղթեցիք, բայց հաղթանակը ոչ թե այն է, որ ես ընտրվել եմ վարչապետ, այլ հաղթանակը այն է, որ դուք եք որոշել, թե ով ընտրվի վարչապետ։ Սրանից հետո միայն դուք եք որոշելու, սիրելի ժողովուրդ, եւ սա է ամենակարևոր արձանագրումը։ Այսքանը իսկապես շատ ուրախ եմ, շատ պարտավորեցնող է, եւ որևէ կասկած չկա, որ մենք մնացորդ նվիրված ենք շարունակվելու ենք նվիրված մնալ Հայաստանի Հանրապետության զարգացմանը, հայ ժողովրդի զարգացմանն ու բարեկեցությանը, մեր ժողովրդի համախմբան։ Այսօր մեր ժողովրդը իսկապես համախմբված է, ամբողջ աշխարհի հայությունը համախմբված է Հայաստանի Հանրապետության շուրջ, եւ դա ցույց տվեց նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգների հայության ներկայացուցիչների հետ իմ երեկվա հանդիպումը։ Ես ասեմ, որ քիչ հետո պատրաստվում եմ լքել հյուրանոցը եւ մեկնել Միացյալ Ազգերի կազմակերպության կենտրոնակայան, որտեղ մի քանի միջոցառումներ են նախատեսված։ Այսօր ես երկու ելույթ ունեմ, մի ելույթը տեղի ունենալու Նելսոն Մանդելայի 100-ամյակին նվիրված գագաթաժողովի ընթացքում, մյուսը Նյու Յորքի Մետրոպոլիտեն թանգարանում բացվում է հայկական Հայաստան ցուցադրությունը, որը բացառիկ կարևոր մշակութային իրադարձություն է մեր կյանքում։ Այսօր նաև հանդիպումներ եմ ունենալու մի շարք ղեկավարների հետ, մասնավորապես ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի հետ, Կիպրոսի նախագահի հետ, Ռուանդայի նախագահի հետ, եւ այս ընթացքում այլ երկրների ղեկավարների հետ երկում հանդիպումներ եմ ունենալու, իսկ վաղը արդեն ելույթ եմ ունենալու ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում։ Ես ժամերի հետ կապված վստահ չեմ, թե դրանք ինչքանով կհամընկնեն, բայց եթե ոչ ուղի եթերում, այնուամենայնիվ հետագայում ձայնագրությունները հասանելի կլինեն, եւ դուք հնարավորություն կունենաք հետևել այդ ելույթին։ Կրկին անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, սիրելի հայրենակիցներ, սիրում եմ բոլորիդ իսկապես եւ կարոտել եմ բոլորիդ իսկապես, եւ ուզում եմ նաեւ ինչու՞ չէ ցույց տալ, թե ինչ է Երևում Նյու Յորքի իմ հյուրանոցի պատուհանից, կարծում եմ ձեզ կհետաքրքրի։ Այսպիսի տեսարան է։
այսինքն բարձր շենքերով։ Կարծում եմ բավարար չափով ցույց տվեցի, լավ եք ժողովուրդ ջան, ամեն ինչ կարքին է։ Այստեղից ուզում եմ հիշեցնել, որ Նյու Յորքից մեկնելու եմ Դուշանբե, մասնակցելու ԱՊՀ երկրների ղեկավարների գագաթա ժողովին, եւ որից հետո կվերադառնամ Երևան։ Ես ուզում եմ նաեւ շնորհակալություն հայտնել բոլոր դիտորդներին, վստահված անձանց, հանձնաժողովի անդամներին, ովքեր ապահովել են այս ընտրությունների բնականոն ընթացքը։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել ոստիկանությանը կատարած ծառայության համար։ Ես գիտեմ, որ ամեն դեպս ինձ այդպես ասել են, որ ընտրությունների ընթացքում ոչ մի լուրջ միջադեպ չի գրանցվել, և սա շատ կարևոր է, և ընդհանրապես այս մտնոլորտը, որ ինչքան հասկանում եմ, ճիշտ է, ես ներկա չեմ եղել, բայց գրառումներից, հրապարակումներից, դիտորդների ասուլիսներից, հարցազրույցներից հասկանում եմ, որ երեք ընտրությունների ընթացքում բացարձակապես խաղաղ, կիրակնօրյա մտնոլորտը եղել Երևանում, և մենք պետք է ամեն ինչ անենք, որ այո, ընտրաշավները, իմիջայլոց ասեմ, ընտրաշավները ժողովրդավարական երկրներում շատ նորմալ է, պետք է կրկոտ լինեն, պետք է էներգիայով լեցուն լինեն, քննադատություններով լեցուն լինեն, եւ այլն, այսինքն, բայց օրինականության շրջանակներում, փոխադարձ հարգանքի շրջանակներում, իհարկե, այս ընտրարշավի ժամանակ եղան մեղադրանքներ, եղան մտահոգություններ, որոնք իհարկե հիմնականում արդարացված են, մենք պետք է իսկապես այդ նոր կուլտուրան նույնպես կարողանանք ներդնել, երբ որ քաղաքական քննարկումները, քննադատությունները, սրությունները չպետք է բերեն անձնական բնույթի վիրավորանքների, մարդկանց արժանապատվությունը վիրավորելու։ Սա հիմա նաև առաջկա արտա այդ խորհրդանական և մյուս ընտրություններից առաջ այն կարևորագույն խնդիրներից մեկն է, որ մենք պետք է լուծենք, և պետք է ամեն ինչ անենք, որպեսզի հարաբերվենք բացառապես փաստերով, բացառապես մեր հարաբերությունները, քննադատությունները հիմնվեն փաստերի վրա, որպեսզի մեր ժողովուրդը նույնպես կարողանա թացը չորից տարբերել։ Համեն դեպս այս ընտրությունները ցույց տվեցին, որ մեր ժողովուրդը գիտի թացը չորից տարբերել, և մեր ժողովուրդը ամենակարևորը գիտի իշխանությունը իր ձեռքը վերցնել և իր ձեռքում պահել, և սրան այլ ընտրանք պարզապես չկա։ Շնորհակալ եմ, լավ եղեք ժողովուրդ ջան, առայժմ։